Երևանն ու Բաքուն այսօր կրկին միմյանց են մեղադրել Հայաստանի, Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի դիրքերը գնդակոծելու համար։ Կորուստներ կողմերը չունեն։ ՀԱՊԿ գագաթնաժողովի շրջանակում Պուտինն ու Փաշինյանը նաև առանձնազրույց կունենան։ Ռուսաստանի նախագահը պատերազմից հետո առաջին անգամ է ժամանում Երևան։ Իլհամ Ալիևը ՀԱՊԿ-ի առաջնորդների Երևանյան հավաքին ընդառաջ հայտարարել է, թե Ադրբեջանն այդ կառույցում ավելի շատ բարեկամ ունի, քան Հայաստանը։ Պատերազմի 9 ամիսների ընթացքում ըստ Կիևի Ռուսաստանը 4700 հրթիռ է արձակել Ուկրաինայի ուղղությամբ, զոհվել է 400-ից ավելի երեխա։